Ելույթի խոսք ունի նաև Արցախյան պատերազմի ակտիվ մասնակից Պավել Մանուկյանը, որի որդին ծառայում է ձեր իսկ շարքերում եւ ես մասնակցեց այսօրվա երթման արարողությանը։ Հարգարժան պարոն գնդապետ, սիրելի սպաներ, պատվարժան ծնողներ, Սևին ոսկեթև նորաթուխ բազաներ, ինձանից առաջ բանախոսներն ասեցին ամենակարևորները, բայց ես պիտի ասեմ կարևորագույնների կարևորագույնը։ Ես խոսքս ուղղում Հայոց բանակի սպային և զինվորին։ Սպաներ, դուք Հայոց բանակի ոսկորն եք, իսկ զինվորը նրա ամուր մկանը։ Ձեզանից է կախված այսօր մեր հայրենիքի ամուր կամ թույլ լինելը։ Այստեղ կանգնած են տղերք, որոնք հայկական բանակին երթում չեն տվել, իմ մարտական ընկերները։ Նրանք իրենց և մեր ընկերների արյան գնով գնացինք այս երթումը բերելու ոսկե տառ։ 8000 նահատակի արյուն պահանջվեց, որպեսզի կարողանանք այս երթումը նվիրել ձեզ։ Բայց շատ մի կարևոր բան էլ կա, որ պիտի անպայման ասեմ։ Ցանկացած երկրի սպա այդ ժողովրդի արժանապատվությունն է։ Սիրելի սպաներ, այսօր ձեր արժանապատվությունը որոշակիորեն վիրավորված է։ Ամենախոցելին, ամենաթշվառ վիճակին գտնվող այսօր հայ սպայի հեղինակությունն է։ Չթվարկեմ, թե ինչի համար, որին հայ երկնակամարը քերող ազատամարտիկներից Հրաչ Մուրադյանի դավադիր սպանությունը, Բուտաղյան Լուսիպես տղերքինը, բայց դուք պիտի կարողանաք ամրանալ, որովհետև այդ են պահանջում մեր նահատակ ընկերները։ Նրանք մեզ զրկել են սխալվելու իրավունքից, այդ են պահանջում այստեղ կանգնած հարյուրավոր ծնողները, այդ են պահանջում նաև ես ձեզանից։ Ամենամեծ զենքը դա միասնության զենքն է, ամեն օր լվացվելուց առաջ մաքուր պահեք այդ զենքը։ Իսկ ձեզ նորակոչիկ իմ սիրելի արծիվներ, ձեզ պիտի ասեմ ամենակարևորագույններից կարևորագույնը, կա փովից շատ բարձր բան, եւ հիմա ձեզ ասում եմ այն երևի թե ինչ որ կուզեն ասել ձեր սիրելի ծնողը, թող ձեր բարի համբավը, ձեր միասնության համբավը լինի մեր սեղանին աղ ու հաց։ Այսօր համատարած արտագաղթի մեջ ծնողներս եկել հասել են այստեղ զինվոր, հազարավոր տարիների մեջ, 7000 տարվա մեջ մենք երևի չենք ունեցել նման իներտ իշխանություն, բայց ունենք այսօր պետականություն և պետություն, որը պետքա ձեր միջոցով պիտի հզորանա։ Զավակս, ուր որ կլինես, հիշիր մի բան, ես և մայրդ այս միասնության համար մարմնով ենք դու մեր ոգով ոսկե ձուլակտորնս եղել այստեղ տղաս, ուր գնաս, ինչ անես, մի կտոր հացդ կիսի տղերքի հետ կել, մենք այն ժամանակ էինք հաղթում, որ ում հացը կարողանում ենք իրար հետ կիսել և այդ հացը չէր պրծունում, ամենահամով հացն էր, երևի թե կվկայ են տղաներն այստեղ կանգնած իմ մարտական ընկերները։ Ամենաերջանիկ օրերն էին, երբ մեր ոտքերի տակ հող հայրենին էր ազատագրվում, եղեք փոքրիկ իշխաններ, իշխանը նաև որ կարողանում է տիրապետել իրեն, միջից հանել վախը, մեջը դնել ասպետը, միջից սատկացնել ստրուկը, սպանել շլատությունն ու մեջը դնել առատաձեռնությունը, այսօր ես երթումը ասում է դա, որովհետև հազարավոր, հարյուր հազարավոր անապատի մեջ մորթված կանայք, երեխաներ երազում են, որ նյոր կունենանք այս բանակը, կունենանք նրանց օրսին պողպատե շերեփը, այդ պողպատե շերեփը, որին 10 դար սպասել է հայը, ու դա պիտի լինի մեր արժանապատվությունը։ Ես խնդրում եմ ձեզից, որ հպարտությամբ հերթափոխանեք, ասելիքը շատ է, բայց այսքանով բավարարվեմ, սրտալ շնորհավորում եմ ձեզ բոլորիդ, մեզ և մեր հայրենիքին։ Շնորհակալություն։ Ելույթի խոսքը տրվում զորամասի հրամանատար Գնդապետ Գրիգորյանին։